Մեր վերջին պատմությունը Գալեյանների ընտանիքից է, որոնք հրաժարվում են Հայաստանի հեղինակության հետ խաղացող իշխանության ձեռքից վերցնել նահատակված որդու մարտական ծառայության մեդալը։ Գարիկի ու Աստղիկի տունը արդեն կես տարի է եռաբլուրն է։ Ով գետ մեկ անգամ այս օրերին բարձրացել է զինվորական պանթեոն, թեկուզ մի ակնթարթ հայացք է գցել Կանաչաչյան Մխիթարի նկարին։ Նրա շիրմին միշտ թարմ ծաղիկներ են։ Սիրուն աղջիկները գալիս, նստում են, նայում նկարին, ափսոսում, գնում։ Տղան հերոս է, բայց ծնողները մեդալը կվերցնեն միայն իշխանապողությունից հետո։ Նրանց հետ զրուցել է Լիլիթ Խալաթյանը։ Ուզում եմ, որ ստեղ իմ հետ ծխի, իր հետ ծխեմ։ Երկու ծխախոտ է Գարիկը վարում եռաբլուր հասնելուն պես, մեկն իր համար, մյուսը որդու, Մխիթարի։ Կես տարի է Գալեյանների համար լույսը բացվում է զինվորական պանթեոնում։ Հայրու որդի լուրը զրուցում են, մինչև քամին դանդաղ երկինք է բարձրացնում Մխիթարի ծխախոտի վերջին ծուխը։ Ներողություն եմ խնդրում, որովհետև իր բոլոր երազանքներն ու նպատակները կիսատ մնաց։ Ասում եմ ների ինձ, եթե մի վարկյան ինձ մեղադրում ես ների կյանքս, իմ երեխուց այդ եմ խնդրում, ուրիշ ոչ մի բան, ու ասում եմ ինչ անեմ, ասա, մրմրալով գալիս ենք, մրմրալով գնում ենք, ինչ պետք է անենք։ Մխիթարի շիրիմին ծաղիկներ են, այս կարմիր արկղի մեջ կարոտած նամակներ։ Դրանց կողքին էլ երևի նրա մարտական ծառայության մեդալը կլիներ, եթե ծնողները չհրաժարվեին այն ստանալ գործող իշխանությունից։ Դավաճաններ են, ու դավաճաններից չեմ կարող, ես իմ երեխուն հարգում եմ, իմ երեխու արունը հարգում եմ, ես թույլ չեմ տա, որ իրենք իմ երեխու մեդալ տան, ու ինձ ձեռքն էլ սեղմեն, չէ, ես գիտեմ, որ այդ մեդալը իմ երեխու վաստակն է, բայց այդ շան պետքա չտան այդ մեդալը։ Փետրվարի 25-ին Մխիթարի հորը կանչել են Արաբկիրի թաղապետարան, որ Արցախի Հանրապետության նախագահի կողմից որդուն պարգևատրելու մասին հրամանագիրն ու մեդալը հանձնեն։ Գարիկի խոսքով դավաճանները թաղապետարանում գաղտագողի մեդալներ են բաժանում սգավոր ծնողների ձայնը կտրելու համար։ Վիրավորված է, ինքը որդուն թաղապետարանից է բանակ ուղարկել, այս երկիրը պաշտպանության նախարարություն չունի։ Եթե դավաճաններ չլինեն, հերոսների մեդալները ծածուկ չեն տա, թաքուն ծածուկ, առանց դրատվա միջոցի կանչել են մի վարչական շրջանի ղեկավարի երևի մի գործավարուհի խոսում, կարդում, Արայիկ Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը ով է, Արայիկ Հարությունյանը, թե ինքը գրել էս բոլոր ծնողների դեմքին նայելով 44 օր, որ խաբել են, ու փորձեին հանձնել այդ շքանշանները։ Շատ-շատ եմ կարոտել, ուքամ ուզում եմ այս հողաթումբը քանդել ու հասնել իրան։ Հերոսի մոր աչքին մեդալ չի գալիս, իր մինուճարին է ուզում։ Հիմա ընտանիքով միայն երազում են, որ Մխիթարի մահվան համար մեղավորները պատժվեն, իրենց բարերով վերանան երկրի երեսից, որ մի օր էլ եռաբլուրը չտան թշնամուն։ Ուզում եմ, որ վարկյան առաջ հեռանան այս դավաճանները, որովհետև այս սրբավայրը կարողանանք պահել, վաղը կարող ասայել հանձնել թուրքերին։ Ոնց որ ազգին վրեժ խնդիր է կազմուծած լինեին դավաճանի պես, վրեժից առավ էր մոտը, ինչ էր մոտները, չգիտեմ, որ սենց արեցին, կոտորեցին մեր երեխեքին, մեզ բոլորիս վիզները ծուրը թողեց։ Վզները ծուր տուն են գնում Գարիկն ու Աստղիկը, երբ Մխիթարի ծխախոտն ամբողջությամբ մոխիր է դառնում։ Տան այս անկյունում աչքը թորան աչքին գցած տատը խոսք է տալիս։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը պատասխան է տալու, որ այսօր իր Կանաչաչյա բալի աչքերին նկարով է նայում, իսկ միակ մեղավորը գոհու երջանիկ քայլում է Երևանի փողոցներով, այնպես կարծես ոչինչ չի եղել։ Իրա նման բոմժերն են կանգնած իրա կողքը, մի նորմալ մարդ չկա իրա կողքը կանգնած, մենակ իրա նման բոմժերն են կանգնած, ես խնդրում եմ, որ հրապարակեք, խոսակ, ես չեմ կարող
կարողանում, որ միտինգին գամ, շատ բան կասեմ, որ գամ են ամենավերջի, չգիտեմ ինչերը կասեմ, բայց հրապարակեք, որ թեք ուզ ասեք իմ աննը, թող կան ինձի տանեն, ես չեմ վախում, էլի մեր խուցս հետո ոչ մի բանից ես չեմ վախում. Որ ինքը նախկիններին ասմա թալանել են 30 տարի, թալանել են այս տոր արարած, դու 2 տարուկեսում թալանեցիր նրանցից շատ, բացի թալանել է, այսքան զոհեր տվեցիր ու այսքան հողերը վաճառեցիր, այս օրի մերեխ է զոհվելա, հանուն ոչ ինչի կարամ ասեմ, ես իմ մերեխուն եմ ուսում, թող ինքի մերեխուն բերի տա, իմ ծոցից է գնացել իմ երեխեն, իմ տանգը, իմ գանձը, իմ եղնիկը, իմ ծոցից է գնացել, ես վարվում եմ դրա համար, վարվում եմ։ Զայրանում է Կարինե տատը, լաց լինում ու խեղդվելով շշնջում։ Կյանքի դմերն եմ, մղի տար արևի դմերն եմ, պտի Նիկոլեինա։ Որտեղ օրույս հայրը ցույցի դուրս գալու սիրտ չունի, բայց չի հասկանում մարդկանց, որ ասում են, թե հարգեք սկավորների վիշտը, ցույցեր մի արեք, ցույց թող չանի մարդասպանը, ասում է Մխիթարի հայրը, իսկ ժողովուրդը, ոչ թե ամբողը, պարտավոր է դուրս գալ փողոց պաշտպանելու իր սրբավայրերը։ Այս պահը իմ աթորի խնդիրը չի, այս պահը ազգի խնդիրն է, ազգի խնդիրն է, կկործանենք սրբավայրը, մեր Երաբլուրը կկործանենք, մեր Երաբլուրը կկործանենք, իսկ ես չեմ ուզում Երաբլուրը կորցնեմ, որովհետև այնտեղ իմ համար սրբավայր է, նա իմ սրբավայրն է, ես արդեն հոկտեմբերից այս կողմ եկեղեցի չեմ գնացել, միայն Երաբլուր եմ գնում, իմ սրբավայրն է, նա ոչ կորցնենք այս, այս դավաճանների մնալով օր-օրի, ամեն օր, րոպե-րոպե սրանք ազգը տանում են երկիրը, երկիրը տանում են կորցանման։ Փաշինյանը տորթի պես Հայաստանը կտոր-կտոր է արել ու հյուրասիրում է հարևաններին։ Մինչև երբ է այսպես շարունակվելու, մինչև դանակը հասնի Երևան։ Կործանվում ազգը, կործանվում ամեն ինչը վաճառելա, հիմա մենք ինչ գիտենք, որ վաղը հրապարակից էր մի կտոր չի տվել, հանրապետության հրապարակից, կամ կառավարության շենքում իր կողքը հորը Էլդողանին սենյակա տվել, Արայիկ Հարությունյանն էլ Ալիևին աղբորը իր նախագահական շենքում աշխատասենյակ է տվել, ինչ իմանանք, որ վաղը դա չի լինելու։ Փաշինյանից ու նրա կառավարությունից Մխիթարի ծնողները ամեն ինչ են մերժում։ Իմ տղայիս հոգեհանգստյան օրը կառավարությունից ծաղկեպ սակերեկ է հ վարչապետից, ես պարտադրեցի, որ դա շպրտեք, դրանք իրավունք չունեն։ Արարատ Միրզոյանից բոլորի ուղարկած ծաղկեպ սակները շպրտել են, նրանք իրավունք չունեն, որ ծաղկեպսակ բերեն, նրանք ով են, նրանք դավաճաններ են։ Գալեյանները վստահ են, 20-ամյա Մխիթարի մեդալը կվերցնեն Հայաստանի նոր արժանապատիվ կառավարությունից։ Լիլիթ Խալաթյան, Վաչեմատինյան, Հայլուր Կիրակի։